Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մեր հյուրն է Newspress կայքի հիմնադիր Արիանա Հովսեփյանը։ Հալալի տեսնում եք, որ շատ վտանգ շարունակում է, շնամի սողալով մտնում է մեր երկիր եւ երեք չորը գիշերը երասխում Չեցի սահմանի կրակոցներ համայնքապետը վիրավորված է եւ թմբիրի մեջ հայտնված հասարակություն ունենք։ Իշխանությունը զբաղված է բոլորովին այն հարցերով։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես պարզապես ուզում եմ ասել, որ թող ոչ մեկն էլ չզարմանա, որ արդեն իսկ երասխում են կրակոցներ հնչում։ Դա ես վստահ կարող եմ ասել, որ սա Փաշողլի Նիկոլ եւ Ալիև պայմանավորվածությունն է։ Ինչու, որովհետեւ դեռ կան անելիքներ, ես բազմիցս բարձրաձայնել եմ, բազմիցս ասել եմ, որ դեռ մեկ թուղթ կա, որ պետքա ստորագրի։ Բայց թե ինչու է քնած հանրությունը, հասկանում եք, ես արդեն էլ տեղ չկա մտածելու, լավ, այս ազգը չէ, մի կողմ դնենք, ազգը ունի գերագույն հերոսներ, մենք ազգը ժողովրդի հետ չխառնենք, թե ինչի է ժողովուրդը այս տեսակ քնած, Ես պարզապես զարմանում եմ։ Իսկ այն կրակոցները, որոնք հնչում են երասխի սահմանում, նախ առաջինը, ես ասեմ, որ երեք ես նայում եմ երասխում բնակվող բնակչուհին, ձեռքը պարզած դռանը հենված, լրագրողին պատասխանում էր, հա ինչ անենք, կրակում են, թող կրակեն էլի, մեր գյուղը ընտրել է Նիկոլ, Նիկոլ ենք մենք բոլորս եւ վերջ։ Ես հիմա այդ տիկնոջը, ես ուզում եմ մի բան ասել։ Տիկին ջան, թուրքը 30 տարի նախ Հայաստանի տարածք չի անցել եւ կրակոցներ առհասարակ չեն եղել, որ դուք նախընտրում եք Թուրքի կրակոցների ներքո ապրեք, ապա ես խորհուրդ եմ տալիս ձեզ։ Նիկոլի Չուչելը սարքեք, ովքեր երասխում, հա, որ բոլորի անունից ասում էր, հա, որ մեր գյուղը բոլորը Նիկոլա, ընտրել ենք Նիկոլին, թող կրակեն, այսօր կկրակեն, վաղը կանցնի, ապա ես խորհուրդ եմ տալիս, Նիկոլի Չուչելը սարքեք, հանեք կանգնացրեք ձեր կրիշին, կողքն էլ Ադրբեջանի դրոշը դրեք ու ապրեք եւ ձեր նմանների համար իրավունք չունեն մեր 18 տարեկան երեխեքը զոհվեն այդ ձեր նմանները ոնց ասեմ ես չեմ ուզում վատ բառեր ասեմ բայց այս նմանները թուրքի գնդակին արժանի են հասկանում եք սրանց երեսից մեր էլ այլևս Նիկոլը մեկ սերուն 18 տարեկան երեխեքի գլուխ կերավ նա ցեղասպանն է Փաշողլին Ես արդեն իսկ վստահ եմ այն շրջանառվող լուրերին, որ Նիկոլը արնակցական կապ ունի անցած անգամվա իմ հայտարարության հետ, Էլչիբեի հետ, Աբազ, հիմա լսի Աբազ, գեներալ մայոր, չէ ինչքան գիտեմ, գեներալ մայորի բանն էլի, տղա ես դարձել, Թուրքը գալիս լսվում է Երևան, դու անգամ պղծել ես Աբազ մեր ազգային անվտանգությունը, քանի քո նմանները նստած են ազգային անվտանգության շենքում, մենք մեզ ապահով չենք զգում, Աբազից բռնած, Փաշողլուց բռնած բոլորը պետական դավաճաններ են, պետական դավաճաններ, Աբազ Ես քեզ ասեցի, չէ, որ մի հատ կոնյակ կուղարկեմ իմ կողմից կգա ազգային անվտանգության շենք։ Եթե դու իմ բարձրաձայնած, հա, հնչեցրած, շատ մարդիկ, ովքեր խնդրել էին դրսում ապրող մեր հայրենակիցները, որ լուրեր են պտտվում, որ Նիկոլ Էլչիբեյ արնակցական կապ կա։ Պարզեք, կա ԽՍՀՄ ԿԳԲ, կա էս, կա այն, պարզեք ինձ հետաքրքիր է, որովհետև Հայաստանի վարչապետը ցեղասպան է, նա ես չեմ կարծում, որ նրա երակներով արյուն է հոսում եւ ես վստահ եմ,
Դու երևի թե տեղյակ եք, հա, քանի որ Փաշօղլու ֆեյքերը գրոհել էին մեր Newspress-ի միտակ մենք բոլորին գրեթե 2000 ֆեյք մենք բլոկել ենք, այլևս դոպուսկ չունեն։ Հիմա ուզում եք հայելի ակումբի տակ ձեր ֆեյքերին ուղարկեք։ Թող հայոյեն ինձ։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ։ Нам всё равно, մեկը քիչ է մնացել։ Քիչ է մնացել, սատկելու եք Թուրքի գնդակի տակ ձեր նմանները, ձեր այդ գոմիկ թիմը, ձեր այդ պիղծ թիմը, ձեր այդ ազգադավ թիմն է ընկնելու։ Աբաս Պարզի իմես հնչեցրածը արդյոք իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Կյանքդ կուտեմ, Աբաս, կյանքդ կուտեմ։ Առանց այն էլ դու ինձ համար Նիկոլի հետ հավասար պետական դավաճան ես դու։ Թասիբով տղեն չէր սպասի գեներալ-մայորի կոչում ստանար, Թասիբով տղեն կտքեր այդ պաշտոնի վրա, դուրս կգար աշխարհի ինֆորմացիան քո ձեռքն է, կհլներ ու կասեր, որ Նիկոլը պետական դավաճան է, դրա համար, եթե դու սենց կարչել ես այդ քո պաշտոն գեներալ-մայոր ստացավ, տղեն, դե գիտեք, երազում սրան կտեսնեին, թե ինչի համար են ստանում, ես էլ գեներալ ազգային հերոսներ, շքանշաններ, ես իմ ինչի համար են տալի, ես էլ չգիտեմ, հլա Ադրբեջանը, Թուրքիան տա իրանք հաղթեցին, հասկանում եք, մենք պարտվելու համար են սրանց պարգևատրում, սրանց պարտվելու համար են տալիս, հենց որ զբաղվի ես գործով, այլապես իսկականից արդեն շատ ու շատ փակագծեր ես արդեն կբացեմ հենց քո գործունեության մասին, նայ ես քեզ զգուշացնում եմ, որովհետև այստեղ իմ հայրենիքի խնդիրն է, երացխի կրակոցները դեռևս չավարտեմ, ասեմ, մենք ունենք կապիտուլացիա ստորագրող մի կենթանու, հա, կին, այսինքն կինը, գիտեք, Փաշօղլու կինը, Աննան, որ բունկերից բունկեր բարոյահոգեբանական աջակցություն է ցուցաբերում, բաներից էց, վայ գիտեք, բանման, քանի կար նոր երեկել վարչապետի կնիկ, գնացել էր ոտը, սենց գցել էր ոտքի վրա, Կեսուրի մոտը մեր լոբի էր մաքրում, մեկ չգիտես ինչ էր անում, այս իրանց սատարող նախիրին էլ ավելի էին յոնջակերցնում, որ պիտի ազգը կործանի, որ բե անելով հետևից գնան, հիմա Ազիզ ջան, դու չես կարծում, որ երասխում էլ, ընտեղ հրամանատարական կազմ կա, մեր այդ սալդատներն են բարոյահոգեբանական աջակցության կարիք են զգում, ենքու են Վարսավիր, Թուրքիայի ագենտ, համենայն դեպս գրում էին, ինչ որ մեկը Թուրքիա գնացել եկել անդեղի ագենտ է, ինչ ես չգիտեմ, այտենց սոցիալական ցանցերում անգամ լրատվականներով այդ ամենը հրապարակվել է, մեկը Վարսավիր, մեկը չգիտես ինչ, չբավարարված, նաջբատես, հա, սենց, կնանիքին, ոչ թե կանանց, վերցրել եմ, որ գնացել էր Գորիս հյուրանոցում քարշ էին գալիս, անձամբ այդ փաստը ես եմ հրապարակել, Անժելա ջան, երևի կհիշեք, բոլոր լրատվական կայքերն են այդ տեսանյութը վերցրել եւ հրապարակել, Բա այդ որ գնում էիր այնտեղ խրամատներում սենց որ չոքում էիր, պարկում էիր, պարկած պոզաներ, դիրքեր նկարում էիր, աղջիկ ջան, էս էիր անում, այն էիր անում, բա երասխում կրակում են, այդ քո էրոտիկայա, էրոտայա, չգիտեմ ինչ ես դու քեզանից դուրս այդ ջոկատը ստեղծել, օրինակ ես ձեր ֆորման կապահովեմ, կոժնի կարջյուբկաներ, պլեյտները ձեր ձեռքում, պերչատկաները ձեր ձեռքին, գնացեք կանգնեք երաս, այնտեղ բարոյահոգեբանական աջակցության զուտ կարիքը զգացող մարդիկ կան, եթե հայերից հոգնել եք, ապա թուրքերը քիչ մտնում են, բայց ջոկատդ վերցրու գնա այնտեղ բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերի, այսի Քոեն Իջևանի լոբի մաքրելը չի է, դուք ձեր նախիրին եք զոմբիացել, նրանք անթասիբ էլ ավելի անթասիբ եք զարկել, մեզ խոմո չեք կարա ինչ որ զոմբիացնեք կամ չգիտեմ ինչեր, Այնպես որ խորհուրդ եմ տալիս, ես ձեր հագուստը կապահովեմ, պլետները կտամ ձեր ձեռքը, կոժնի կարջուկաներով, ձեռնոսերով գնացեք երասխը պահեք։ Իսկ երասխի բնակիչներին, ովքեր որ ասում են,
Ես նորից եմ կրկնում, որ մենք Նիկոլ ենք ընտրել, Ազիզ ջան, մեր երեխեքը ձեր համար չեն մեռնելու։ Կրակի տակ դուք ընկեք։ Վերջի վարիանտ էլ, որ այդքան փաշողլու կողմնակից եք, դուք էլ ազգադավ եք։ Ազգադավ թրքասեր կենթանիներ եք, փաշողլու չուչելը դրեք ձեր կրիշին, Ադրբեջանի դրոշն էլ դրեք ու ապրեք, մեր երեխեքից գործ չունեք, հերիքա, մենք էլ երեխա չունենք, որ ձեր նման կենթանիների համար գնան մեռնեն։ Վայ, պամպերս հագնող մեր Վաղարշակ Հարությունյանը, եսա պատահական չեմ ասում, այդ ամբողջ աշխարհը գիտի, որ Վաղարշակ Հարությունյանը մի զելով ման է եկել, ու այդ աղմախին էլ նորից գեներալի կոչում, որ Քոչարյանը ժամանակին վրայից պոկել գցել էր, այս փաշողլին բերես նորից տվեց, մի քանի ամիս են իր այդ լավ այլ ախրանայով բանով մանեկավ երևի թե այդ մեքենաների կեղտոտել էր ինչ էր արել հանեցին սա իրեն հասնող ապտակ որպեսի պատերազմող երկրում ով ա տեսել 7 անգամ ԱԱԾ տնօրեն են փոխում պաշտպանության նախարար են փոխում արա ու դուք ապուշ չեք ամբողջ աշխարհը ծիծաղում է ձեր վրա վաղո Ես ուզում եմ քեզ մի բան ասեմ, նախ եթե ես իմանայի երեքը տենց դու հապճեպ պիտի գրես ու գնաս, սես մի բլոկ պամպերս կբերեի, որովհետև դու փախնող կենթանի ես, դու փախնելու ես։ Մանրից սրանք փախնում են, Անժելա ջան, ասեմ իմանաք։ Սա այն միջադեպն է, որ թուրքը մտնի տուն, պատուհանով փախնեն։ Սա Վաղարշակ Հարությունյանն է, հասկանում եք։ Այն մեկին էլ Արշակը ինչա դրան էլ հա Արշակ Կարապետյան բերում են ըստ լուրերի հա պրոֆեսիոնալ նախ ասեմ որ Արշակ Կարապետյանը գործտաբող է կոնկրետ գործտաբող է ասենք եւ հետո այդ Արշակ Կարապետյան այդ փորը քեզ որտեղից Սրանք դու առհասարակ այս զինվորականներին, այս գործտվող շներին, սրանց փորերը դուք տեսել եք, զինվորականը ինչ իրավունք ունի փոր ունենալու, Արշո, լսի, Կարապետօղլի այլևս, թուրքը որ եկավ, պաշտպանության շենքից դու կարաս փախնես, փորը ուր ես տեղավորելու, ես ա գիտեք ինչի համար ասեցի, որովհետև ես երեկ մեր տան մոտ տեսա պնա աշխատակից, այսքան փորը, տոպրակները խանութից առած լցրած տանում են, մեկ ասի մոտենամ ասեմ, դուք իրավունք ունեք զինվորական կոչվելու, որ զինվորականին պաշտոնյա տեսնում ես, փորը հասնում է սրանց բերանները, դուք գիտեք ոնց, ես ինչի եմ այս ամեն ինչ ասում, եթե հայրենիքը սիրող զինվորական մեկը լիներ, զինվորական հեղաշրջում կաներ և կկանգնեցներ այս ամենը, թուրքը Հայաստան չեր մտնի, բայց քանի որ սրանք սենց փորները ես տեսակ արած, տղեքին կոտրած, եթե մի հայ սպա իր զինվորին նսեմացնի, իր զինվորին խփի, փորը առած, արդյոք սրանք կպաշտպանեն հայրենիք, Իհարկե ոչ, իսկ այս Արշոն, այս գործտվող, հա, ապագա պնը նախարարը, ասում է երեք ինքնու են կլոնը որ կա, են մի աղմախը որ կա, են ալկաշունը որ կա, են Արտակ Դավթյանը, էդի, ասում է երեք իրար ինչ հայոյանք ասես տալիս էին, աթոռ էին իրար վրա շպրտում, երևի ինգել են, են ասելա չէ, Я буду министром, они ասելա չէ, я буду министром, սրանց մոտ էտա ինչ պաշտոն ասում ես, բոլորը ձեռքը բարձրացնում, я, только я, и все, դրանք է, հասկանում եք ովքեր են սրանք, հիմա Արշա դու պատկերացնում ես, ես քո սևը ոնց եմ տալու, թուրքը մտնում է Երևան, արա, թուրքը մտնում է Երևան, և եթե դուք կհիշեք, երբ որ փաշողլու տղան, հա, Աշոտիկը, երբ որ զորացրվեց և եկավ Հայաստան, ես առաջիններից էի, առաջին անգամ ոչ ոք չի բարձրաձայնել, ես ինքս եմ բարձրաձայնել և ասել, որ Աշոտի գալուն պես ուղիղ 2 ամիս անց պատերազմը սկսվելու է։ Առաջինն եմ ես եղել, երբ որ Սյունիք առաջի անգամ
մի քանի ամիս առաջ թուրքը պատերազմ էր սկսել կրակոցներ էին գնում բայց բոլորը թաքցրել էին առաջինը ես հրապարակեցի ու չգիտես ինչի sense գրոհեր մե պնն մե վրթովել էր էս պամպերս վաղոն վրթովել էր մե զանգեր ինչի եք դուք բարձրաձայն մայ թուրքի լամուկներ ուրեմն լսեք ես նորից զգուշացնում եմ օգոստոս կամ սեպտեմբեր ամիսներին լինելու է պատերազմ Եվ դուք կարծում եք, այդ որ դուք լափելով ման եք գալիս, իդեպ ես ձեզ ասեմ, քանի որ բոլորը սենց ապրում են մի փոր ուտելու համար, ոչ ոքի հետաքրքիր չի, այլևս թուրքը մտավ, թուրքը մորթում է, Հայաստանի սահմանում զոհ տվեցինք, ոչ ոք ձեն չի հանում, գիտեք արդեն ինչ կեցվածքով եմ ես քաղաքի մեջ մարդաշատ տեղեր մեքենան վարում, երաշտությունը բարձր անում եմ, բարձր, ու միջներով ես գնում եմ, Ես նսեմացնում եմ իրենց, հասկանում եք, ես ցավոտ բան եմ ասում, բայց ես անում եմ այն, եթե դուք չեք մտածում, 3 տարի գոռում եմ ես, առաջինը ես զգուշացրեցի, որ պատերազմ է լինելու, Սյունիքի թուրքերի մտնելը, ես եմ առաջինը զգուշացրել, հիմա զգուշացնում եմ, պատերազմ է լինելու, նորից են 18 տարեկան երեխեքից, որ մնացել են, հա, մի Նիկոլը մսաղացի տակ է գցելու Եվ այդքան դուք վստահ եք, որ Հայաստանին, Երևանին չի խփելու թուրքը։ Երևանին խփելու է, որպեսզի Սյունիքը տան։ Հասկանում եք։ Ծրագիրը դա է։ Իսկ էստե վաղո փոխել, հիմա հարց փաշողլուն։ Դու այդ ինչ տական քայլ դու պիտի անես։ Այդ ինչ դավեր եք դուք հյուսել։ որ այդ պամպերս վաղոյին հանեցիր, այս ամենագործ տվող Երեկին Արտակ Դավթյանի հետ իրար վրա աթոռ շպրտող պաշտոնի համար կռվող, հա տուրու դմփոց իրար քֆուր էին տալիս, են արել, են արել, որ դու այս գործ տվողին ես բերում։ Հասկանում եք հարցի լրջությունը, ինչ է լինելու, ինչ ահաբեկչություն, ինչ դաժանություն է լինելու, եւ ես վստահ եմ, քանի որ ես կասկածում եմ Նիկոլի, որ երակներում 50% հայի արյուն է, 50% թուրքի արյուն, խոսքս իշե գերաբլուրին էլ են խփելու, Նիկոլը պղծելու է, դուք այսօրվա իմ խոսքը հիշեք, պարզապես հիշեք, եւ այստեղ հարցը առաջանում, 9 ամիս, այսա երևի իրենք կմտածեն, ես ընկել եմ դաշնակների հետևից, այո, դաշնակները 30 տարվա մեր թշնամիներն են, դուք հասկանում եք, Եվրոբաներեն դաշնակները ոտքի կգանգնեն գասեն, ոտքի գանգնեք, են ջայլ ջուրներին հանում են ձվեր են խպում, երկու պլակատ բան, մենք պիտ ազադագրենք դաշնակները մեր դժբախտությունն են, հարց Իշխան Սաղաթելյանին, Արծվիկ Մինասյան, առասարակ դաշնակցությանը, այդ ձեզ պաշտոններ, հա, այդ մանդատներն էին, հա, հետաքրքրում, եւ այս տեսակ մի բան հիշեցնեմ, երևի թե հիշում եք ցույցերի ժամանակ, երբ որ Իշխան Սաղաթելյանը իր ընտրազանգվածին թողեց ու փախավ ոստիկաններից, փախավ, եւ դուք հիմա մանդատ եք տվել Իշխան Սաղաթելյանի ձեռքը, Իշխան Սաղաթելյանը, ես արդեն իսկ կասկածներ ունեմ, որ սրանք պայմանավորված են եղել Նիկոլի հետ, 9 ամիս սրանք քայլացնում էին ժողովրդին, այս գլխից են գլուխ, են գլխից են գլուխ, բոյը այսքան Իշխան Սաղաթելյանը, միկրոֆոն էր խլում մնացած ընդդիմադիրների հետևից, ես պիտի խոսեմ, ինչ պիտի խոսես, ուր ես այդ աղա, ուր ես, թուրքը կրակում է, այդ չես ուզում քայլես, քայլացրու, բխոսա դուրս արի, զզվել եմ ձեր այդ սուտի ստատուսներով, մի երկոտ սկսել են այս պաշտոնական, մենք դատապարտում ենք, այս կողմ, այն կողմ, դատապարտվելու եք, թուրքի գյուլեն ձեզ էլ է կպնելու, դուք են 18 տարեկան երեխեքից, լավը չեք, եւ ընդդիմություն,
Այ ես չեմ հասկանում, այս ինչի են լուր։ Այս բոլորին մանդատ էր պետք։ Մանդատը ստացան, всё բրծան, դուք լսել եք որևիցե մեկը, բոլոր թիմերին եմ ասում, ովքեր անցել են բան, ազգային ժողով, լսել եք մեկը Նիկոլին ինչ որ մի բան ասի։ Մանդատին էին սպասում։ Ոտքի եկեք կանգնենք, մենք 2 ամիս ժամանակ ունենք, կամ օգոստոս կամ սեպտեմբեր է։ Ժողովուրդ, ես ձեզ մի հատ բան եմ ասում։ Ես հասկանում եմ, դուք բոլորդ հոգնել եք բոլորի կերպարներից։ Այնպես չի, որ մեր սիրտը տաք է։ Համախմբվեք, դուրս եկեք։ Երևանին էլ են խփելու, ես դա ձեզ ասում եմ։ Խփելու են, ուշքի եկեք։ Կաֆեներում նստած փորները եք տրորում, Facebook-ներում նստած հայոյանքներ եք գրում։ Թուրքի այդ գնդակի տակ մսաղաց եք լինելու։ Որ ձեր հայոյանքներից ենք մենք վատ զգում, որովհետև ձեր նման տգետները կգան մեր դեմ կխոսեն, ոչ թե ֆեյքերի տակ հայոյանք կգրեն, այ փալասներ։ Հավաքվեք, ուշքի եկեք, ժամանակը շատ քիչ է։ Կամ եթե ձեր ազգի մեջ կան 18 տարեկան երեխեք, որ դուք նորից ընտանիքներում պատրաստ եք Ալիևին մատաղ անել ձեր երեխեքին, ես ինչ ասեմ, ես հիմա կարող եմ ասել, որ 1915 թվականի ցեղասպանությունը երբ որ եղավ, այսպես է եղել։ Թուրքը մորթելով գալիս էր մյուս սարի հետևում հայը հարսանիք էր անում։ Ես էլի եմ ասում, ես մի բանով եմ Նիկոլին շնորհակալ։ Հայի տականքի դեմքը ինքը բացեց եւ ամբողջ աշխարհը ծիծաղում է մեր վրա, հայի վրա ծիծաղում է։ Դուք հասկանում եք հայը ով է դարձել։ Եթե հայ տղամարդը փռվի դիվանում ու քֆուր գրի։ Եվ հետո ես ուզում եմ ասել, ես էլ որևէ անգամն է իմ հեռախոսի վրա ինչ որ մարդիկ են զանգում, կանայք, բա մեզ կօգնեք, տիկին, որ դուք զանգում եք ինձ օգնություն եք խնդրում, բարերար չեմ։ Ոչ ոք այլևս չփորձվի զանգտա կամ գրի մեզ օգնեք։ Դիմեք Ղռերի կատվին եւ Նիկոլ Փաշօղլուն։ Պարտավոր չեմ, չունեք, մի կերեք, երկիրն է վարի գնում, ինձ հետաքրքիր չի, դուք սոված եք, թե սոված չեք, ես իմ հայրենիքն եմ կորցնում։ Արվեստագետները ակտիվացել են, ասում են թատրոնը փակվում։ Հա, վայ, ես տեսա, գիտեք, Լալա Մնացականյանը, դարդոտած նստած էին արվեստագետ, նախ մենք մտավորականներ 1-2 ունենք, որ էլի լուր են, մնացածը դերասանուհիներ են։ Լալա ջան, ձեր թատրոնն էլ դարձավ դժբախտ, դժգույն, վայ, շատ վատ է։ Կստացի ասեմ, իմ սրտով է, հասնում է, ձեր նմաններին հասնում է, մեր երեխեքին մորթեցինք, մի հատ ինչ որ բան խոսեցիք, հիմա առանց ամաչելու վարդագույն շորերը հագած եկել նստել են, մեր թատրոնը փակվում է, այո ձեր թատրոնները, Նիկոլ ճիշտ ես անում, լավ ես անում, պիտի փակես տղա ես դու, փակի սատկացրա, որովհետև Լալա Մնացականյանների եւ մնացյալ արվեստագետ, դերասան, այն սոսիկա ինչիկա, այն ճիպիզնյակը, այն ոչլոտ գլուխ, այն կեղտով, երևի շաբաթը մի անգամ է, այդ իդիոտը գլուխը լվանում։ Բոլորին Նիկոլ ջան դուխո փակի ցավը տանեմ, փակի, բոլորը դժբախտ, դժգույն թատրոններ են, բոլորը պիտի փակվեն։ Ես ուրախ եմ, մտենսներին հասնում է։ Ով, դուք հասկանում եք, ճանաչված մարդիկ, ովքեր, սենց Նիկոլի համար սենց դոշեն տվես, սենց գժվել են, մեռել են, ախ Նիկոլ, էսի կտուտենք, էնի կտուտենք, այ հիմա բոլորը դարձել են դժբախտ, դժգույն, Շուշի քաղաք, այո, ձեզ հասնում է, ես ուրախ եմ, լավ անում, Նիկոլ ջան դուխով, բայց Նիկոլ, ես քեզ մի հատ բան ասեմ, ինձ հետաքրքիր էր, դու այն օրը մի հատ կեպի էիր դրել, այդ այդ չագուչով էր բերել գլխիցդ կախել, օրինակ ես կառաջարկեի ուրիշ տեղից կախեին, վզիցդ քո պիտի զանգ կախեին, ոչ թե չագուչ կախեին, իսկ դուք նկատեցիք, որ գլխարկի վրա էլ 2 սուրերը եւ կմախքը գանգը, եւ դա ինչ էր նշանակում, ինչ էր գլխատելու է ազգին, ես կարամ գնամ, վարկյանական տոմսը առնեմ գնամ, բայց Նիկոլի նախիրը
տեսնելու է։ Թուրքի գնդակը տեսնելու է։ Երևանին պիտի խփի, գիտեք ինչու։ Արցախցիների ղադրը հասկանան։ 30 տարի Արցախցին կրակի տակ է ապրել, իսկ հայաստանցին էլ անվանել է թուրք, արցախցուն, հայաստանցի արցախցի, այս կապիտուլյան տականքը Նիկոլը, մարտի 1-յան դեպքերը, ես միշտ ասել եմ, մարտի 1-յան դեպքերը, տեսանյութերը, որ մենք նայում ենք, Նիկոլն այն քորշունն են հրահրել, իրենք են սարքել, մոռացել են հայաստանցիները Նիկոլը, որ գոռում էր, Հայաստանը պետք է ազատագրենք մենք Ղարաբաղցիներից, Ղարաբաղցիներին չասեմ, քեզ ինչ անեն Նիկոլ, եւ կանեն, եւ մի բան եմ ես ուզում հիշեցնել, կապիտուլյացիան այս տոր կենթանին երբ որ ստորագրեց, դրա հաջորդ օրը, թե մյուս օրը դուք հիշում եք Նիկոլի աղջիկը Մայրամիգը ինչ էր գրել իր Facebook-յան էջում։ Ամեն ինչ նոր է սկսվելու, բայց լավ է լինելու։ Լուրջ ես ասում, Ազիզ ջան, լուրջ ես ասում։ Մենք գիտենք, որ ամեն ինչ նոր է սկսվում։ Մենք շատ լավ գիտենք, Հայաստանն է ծախելու, հային է մորթել տալու ու ինքը փախնի, վերջ, ինչ եք ուզում։ Հա, ես ինչպես եմ տեսնում, գիտեք, այսքան մենք խոսում ենք 3 տարի համենայն դեպս։ Նիկոլի քայլելուց սկսած ես գոռացել եմ, որ Նիկոլը գալիս է հայրենիք ծախելու, արժանացել եմ հայոյանքների, բայց ոչինչ, նորմալ է։ Խևերից, խենթերից, նախիրից վատ չեն զգում, էլի, նորմալ մարդկանցից են վատ զգում։ Ես պարզապես ապշած եմ, Անժելա ջան, գիտեք, 3 տարի ես գոռում եմ, ուշքի եկեք։ Ես չեմ հասկանում, ես պարզապես գիտեք ոնց ինչ կուզեի, այ Խաչատուրովի նման տղան, որ հեռացրեցին, ես իրականում կոչ եմ անում, որովհետև ես բազմաթիվ անգամ ասել եմ, իմ խոնարհումը այ այդ գեներալի առաջ, որովհետև ամեն գեներալ չի իմ համար, լիքն են, լցված են, պագոներ, այն Բաբայան Սամոն աստղի տեղը սև բրլյանտի քարեր դրել, ինձ հաբրգած էլի, ես գեներալներ են։ Իմ միակ հույսը նա է, որ ունենք հերոս, կերպար Խաչատուրովը, մեր երիտասարդ գեներալը։ Չգիտեմ, ինքը կիմանա ինչ անի, ոչ մեկին չնայեն, մեզ շատ շտապ պետք է զինվորական հեղաշրջում, դա կփրկի միայն ու միայն մեր հայրենիքը, մեր ազգին, միայն ու միայն զինվորական հեղաշրջում։ Ձեզ էլ եմ շնորհակալ։